հիմա կապակցության Դուք հաշվետու չեք։ Կներեք, էլի հոգնած եմ։ Պարոն Վարդանյան, այսինքն միայն պատգամավորների համար է հաշվետվողականությունը, ես չեմ հասկանում։ Տեսակ, չէ՞։ Էլի չի կարելի տենց մեկնաբանել։ Պարոն Պողոսյան, մենք էլ հարցադրումներ ունենք։ Մանկապղծության, եկեղեցու չուրաններում մանկապղծության մասին վարչապետի կինը հայտարարում է։ Ինչու վարույթ չեք նախաձեռնում, այսպես եք պայքարում մեր երկրում, կոնկրետ երկրի առաջին դեմքի կինը հայտարարություն է անում։ 590 հազար հարցադրումները մենք կուղենք, միևնույն է, դուք պատասխանեք, թե ոչ, 590 հազար դոլարի փորձ եղել է 2024 թվականին։ Հարցերին պատասխանել, հա։ Ես ասեմ, որ Չկա համարձակություն, օրինակ, պատասխանել այն հարցին, երբ որ Նիկոլ Փաշինյանի տիկինը հայտարարում է, որ հոգևորականները մանկապղծությամբ են զբաղված։ Չուրաններում եկեղեցու։ Մի րոպե հələ։ Իսկ դուք որպես իրավապահ առանցքային կառույցների Չէ, մենք պարոն Պողոսյանն ենք, պարոն Վարդանյան, մի Հաջողություն ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից, կներեք։ Ոչ, ես այսօր Հաջողություն ձեզ։ Փաշինյանների ընտանիքի հետ կապված խոսել։ Արգելել են ձեզ խոսել Փաշինյանների ընտանիքի։